Խանգարել։ Ինչի՞ համար։ Գարուն էր։ Չեկած ամառ, փուլ եկավ երկնակամար։ Ձյուն մաղեց մեր բաց գլխին։ Ձյուն մաղեց կրակի պես։ Գարուն ա, ձուն ա արել։ Գետերը մեր երերման հոսեցին երակի պես։ Առունը ջուր ա դառել։ Ձորերը շիրիմ դարձան։ Վիհերը գերեզմանոց։ Ջուրը մեր տունն ա տարել։ Ամեն քար լուռ մահարձան, ամեն տուն վառման հնոց։ Բնաբեր հավք ենք դառել։ Ինչքան բառ, ողջը մրմունջ, ինչքան երգ, ողջը լալով։ Զուլում էր, զուլում, լաո։ Թրի դեմ, սրի, հրի, լոկ մանգաղ, լոկ բահ ու մաճ։ Տնավեր, բնավեր լաճ։ Մեր հողը, մեր հայրենին, մեր երկիրն ամայացավ։ Սև հագիր, սև սիրտ մարե։ Հինավուրց տոհմիկ մի ազգ չմեռավ, այլ մահացավ։ Գարուն ա, ձուն ա արել։ Գարուն էր, ամառ եկավ։ Ձագ հանեց ձորում կաքավ, իսկ հայը զրկվեց ձագից, իր պորտկան թոնրի տակից, իր մորից, հորից, յարից, իր բնից ու աշխարհից։ Գարուն ա, ձուն ա արել։ Ախ, ինչպես, ոնց մոռանալ արհավիրքն այն օրերի։ Աշխարհքում ով մոռանա, ջուղտ աչքով թող քոռանա։ Գառնարած, հովիվ, նախրորդ, ետ չեկան սառ ձորերից։ Կեսօրին էլ ով երգեր, սարերը հով չեն անում, իմ դարդին դարման անում։ Հնձ որը արտում մորթվեց իր ձեռքի սուր մանգաղով։ Խեղճ հարսը էլ ոնց երգեր, քաղվորին հաց եմ բերում, բերանը բաց եմ բերում։ Ձկնորսը Վանա ծովում չփրկվեց ճարպիկ լողով, աղջիկը զուր էր կանչում, իմ ծամ թել տամ լող որջում։ Երկրի մեջ մարդ չմնաց, մարդ թաղ էր մարդու նման։ Ախ, մնար մեկը գոնե ու կանչեր, տլե յաման։ Ախ, ինչպես, ոնց մոռանալ արհավիրքն այն օրերի։ Աշխարհքում ով մոռանա, ջուղտ աչքով թող քոռանա։